Բարի երեկո, եթերում օր լրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Արցախի խորհրդարանը հատուկ նիստի ընթացքում ընտրեց երկրի նախագահին։ Պատգամավորներից 28-ը քվեարկեցին գործող նախագահ Վահագն Սահակյանի 4.88 խմբակցության ղեկավար Էդուարդ Աղաբեկյանի օգտին։ Վահագն Սահակյանը կպաշտոնավարի մինչև 2020 թվականը։ ԵՀՀ-ի առաքելությունն Արցախի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկումը անցկացրել Օմարի Լեռնանցքում։ Շարունակելու են ընդլայնել եւ կորացնել տեղի արտադրողների հետ համագործակցությունը։ Արցախում Հայաստանի զարգացման հիմնադրամի պատվիրակությունը պաշտոնական հանդիպումներ կառավարությունում ապա գործարարների հետ։ Այսօր գումարվել է ազգային ժողովի հատուկ նիստ Արցախի անցումային շրջանի նախագահի ընտրության նպատակով։ Նոր սահմանադրության պատլիազորությունը տրված է խորհրդարանին։ Սահմանված կարգով առաջադրվել են երկու թեկնածու՝ պատգամավոր Էդուարդ Աղաբեկյանը, շարժում 88 խմբակցության կողմից, և գործող նախագահ Վահագն Սահակյանը, ժողովրդավարություն, դաշնակցություն և հայրենիք խմբակցությունների կողմից։ Թեկնածուները ներկայացրել են Արցախի համար առանցքային խնդիրների վերաբերյալ իրենց մոտեցումները, պատասխանել պատգամավորների հարցերին։ Գաղտնի քվեարկությանը մասնակցել են 32 պատգամավոր, մեկը հարգելի պատճառով նիստին չի մասնակցել։ Էդուարդ Աղաբեկյանի օգտին 4 պատգամավոր է քվեարկել, Վահագն Սահակյանի օգտին 28։ Ազգային ժողովն այս թվերի հիմքով որոշել է. Վահագն Սահակյանը համարվում է ընտրված անցումային շրջանի նախագահ, մինչև գործող խորհրդարանի լիազորությունների ավարտը պաշտոնավարման ժամկետով։ Անցումային շրջանի նախագահի պաշտոնում Վահագն Սահակյանի ընտրությունը նշանակում է, որ 2007 թվականին մեկնարկած սոցիալ-տնտեսական ծրագրերը շարունակվելու են։ Անփոփոխ են մնում նաև արտաքին քաղաքականության առաջնահերթությունները, որոնց հիմնական ուղղությունները հենց համանդրությամբ են ամրագրված։ Անցումային շրջանի նախագահը պաշտոնը կստանձնի գործող նախագահի լիազորությունների ավարտին և կպաշտոնավարի մինչև գործող խորհրդարանի լիազորությունների ավարտը։ 2020-ին կլինեն նախագահի և ազգային ժողովի համաժամանակյա համաժողովրդական ընտրություններ։ Այդ մասին պատմող ծավալուն տեսանյութը կներկայացնենք օր հավելվածում։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը շնորհավորական ուղերձ է ելել Վահագն Սահակյանին Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Ուղերձում ասված է. «Հարգելի պարոն Սահակյան, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Պետական կառավարման մարմինների ժողովրդավարական և սահուն ձևավորման ընթացքը վկայում է Արցախի ժողովրդի ազատ ապրելու օգտին կատարած ընտրության անշրջելի բնույթը։ Դա մարդու հիմնարար իրավունքները և ազատություններն անշեղորեն իրագործելու ուղին է։ Այդ ճանապարհին Արցախի աննկուն և Քաջարի ժողովրդի ստեղծած հանրապետությանն ապագայում ևս սատարելու և աջակցելու են Հայաստանի պետական բոլոր կառույցները և աշխարհասփյուռ ողջայությունը։ Վստահ եմ, որ դուք շարունակելու եք ձեր ազնիվ ծառայությունը մատուցել Արցախին, հանուն մեր ընդհանուր առաջընթացի և բարօրության։ Խաղաղասեր և հերոսական մեր ժողովրդի աշալույսները թող մշտապես խաղաղ լինեն», ասված է Հայաստանի Հանրապետության նախագահի շնորհավորական ուղերձում։ Արցախի Հանրապետության նախագահ Վահագն Սահակյանին նախագահի բարձր պաշտոնում ընտրվելու առիթով շնորհավորագիր է հղել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Արցախյան հերոսական ազատամարտի տարիներից սկսյալ ռազմաքաղաքական պատասխանատու պաշտոններում դուք կարևոր ներդրում բերեցիք Լեռնային Ղարաբաղի պաշտպանության և անկախ պետականության ամրապնդման գործում։ Անցնող 10 տարիների ընթացքին, որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ, դուք ձեր ջանքերն առատացրեցիք ի նպաստ արցախահայության քաղաքական, մշակութային, տնտեսական կյանքի առաջընթացի ու զորացման։ Ուրախ ենք, որ Արցախի Հանրապետության սահմանադրական փոփոխություններից հետո Արցախի մեր ժողովուրդն ի դեմս երկրի ազգային ժողովի պետությունը ղեկավարելու պատասխանատու առաքելությունը առաջիկա տարիներին դարձյալ վստահեց ձեզ, բարձր գնահատելով ձեր հայրենասիրությունը, հմտություններն ու կարողությունները և հարուստ փորձառությունը։ Մեծ արգո նախագահ, Միացնա Էջ, Սուրբ Խորանի առաջ մեր աղոթքն ենք վեր առաքում առ բարձրալն Աստված, որպեսզի Տերը բարեզարդի ձեր առաքելությունը և շնորհի նշանակալի նոր ձեռքբերումներ հանուն Արցախ աշխարհի խաղաղության և բարեսեր մեր ժողովրդի անվտանգ ու բարոր կյանքի», ասված է ամենայն հայոց հայրապետի ուղերձում։ Նախագահ Վահագն Սահակյանն այսօր ընդունել է Երևանի քաղաքապետարանի պատվիրակությանը քաղաքապետ Տարոն Մարգարյանի գլխավորությամբ։ Ինչպես հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, հանդիպմանը քննարկվել են Երևանի և Ստեփանակերտի ու շրջանների միջև համագործակցությանը և մի շարք ծրագրերի իրականացմանն առնչվող հարցեր։ Երկրի ղեկավարը նշել է, որ Երևանի քաղաքապետարանը մշտապես սատարում է Արցախին, պահանջված և կարևոր համարելով Մայր Հայաստանի մայրաքաղաքի հետ կապերի ընդլայնումն ու խորացումը։ Հանդիպմանը մասնակցում էին Ստեփանակերտի քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը, պաշտոնատար այլ անձինք։
Արցախի հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն այսօր ԵՀ քարակելությունն Արցախի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկումը անցկացրել Օմարի Լեռնանցքում։ Արցախի հանրապետության պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումն իրականացրել են ԵՀ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անժե Կասպշիկը, նրադաշտային օգնական Օգնեն Յովիչը Բոսնիա և Հերցեգովինայից եւ անձնական օգնական Սայմոն Թիլերը Մեծ Բրիտանիայից։ Շփման գծի հակառակ կողմից դիտարկումն իրականացրել են ԵՀ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դաշտային օգնական Միխայել Օլարը Մոլդովայից եւ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Գրասենյակի աշխատակից Մարտին Շուստերը Գերմանիայից։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի, սակայն ադրբեջանական կողմը ԵՀԿ առաքելությունը դուրս չի բերել իր առաջապահ դիրքեր։ Դիտարկման առաքելության արցախյան կողմից ուղեկցել են արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարությունների ներկայացուցիչները։ ԵՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահները նախապատրաստում են Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպում, որը նախատեսվում է անցկացնել Նյու Յորքում։ Այս մասին այսօր հայտնել է ԵՀԿ-ում Ռուսաստանի ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչը։ Վիեննայից լրագրողների համար կազմակերպած հեռուստակամրջի ընթացքում նա ասել է, որ համանախագահներն առաջիկայում ևս ակտիվացնելու են իրենց ջանքերը։ Որքանով տեղյակ եմ, նրանք պատրաստվում են երկու երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարների հետ հանդիպմանը Նյու Յորքում, որից հետո հնարավոր է նախապատրաստական որոշ քայլեր արվեն բարձր մակարդակի նոր հանդիպում անցկացնելու համար, ասել է Ալեքսանդր Լուկաշևիչը։ Արցախում է Հայաստանի զարգացման հիմնադրամի պատվիրակությունը։ Առաջին պաշտոնական հանդիպումը կառավարությունն ու մեր վարչապետի հետ։ Հարայք Հարությունյանը ողջունել է հիմնադրամի պատրաստակամությունն արցախյան ընկերությունների ներդրումային եւ արտահանման հարցերում աջակցելու գործում։ Նա կարևորել է կառույցի հետ հանրապետության համապատասխան մարմինների համագործակցության հետագա խորացումը, առկա ներուժի ավելի արդյունավետ իրացման եւ փորձի փոխանակման նպատակով։ Կառավարության ղեկավարն առաջարկել է զբաղվել նաեւ որոշ ապրանքատեսակների բրենդավորմամբ, որպեսզի մի քանի ընկերություններ հնարավորություն ունենան միևնույն ապրանքանիշի տակ արտադրանք թողարկել։ Հարությունյանն ուշադրություն է հրավիրել նաև կառավարության առաջիկա ծրագրերին։ Հայաստանի զարգացման հիմնադրամի ղեկավար Արմեն Ավակավակյանը վարչապետին է ներկայացրել կառույցի աջակցության գործիքակազմը, շեշտադրելով, որ ներկայումս հիմնադրամն իր աջակցության ծրագրերում ընդգրկում է արտահանման ուղղվածություն ունեցող արցախյան ընկերություններին։ Հիմնադրամի ղեկավարը հավաստիացրել է, որ շարունակելու են ընդլայնել ու խորացնել տեղի արտադրողների եւ Արցախի ներդրումային ու գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամների հետ համագործակցությունը փորձի փոխանակման եւ փոխօգնության նպատակով։ Իսկ էկոնոմիկայի նախարարի հետ հանդիպմանը քննարկվել են Արցախի էկոնոմիկայի նախարարության եւ Հայաստանի զարգացման հիմնադրամի միջեւ մշտական առարկայական համագործակցության եւ ոլորտի զարգացման ուղղված մի շարք հարցեր։ Հայաստանի զարգացման հիմնադրամն ստեղծվել է 2015 թվականին երկրի տնտեսական աճի խթանման հիմնական առաքելությամբ։ Հայաստանի զարգացման հիմնադրամն արտահանման ներդրումների եւ զբոսաշրջության խթանման ազգային մարմին է եւ ստեղծվել է ներդրումների ներգրավման, արտահանման խթանման եւ զբոսաշրջության զարգացման նպատակով։ Հայաստանի զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Արմեն Ավակյանը արմատներով Շուշեցի է եւ շատ անգամ է այցելել Արցախ զբոսաշրջիկի կարգավիճակով։ Սակայն պաշտոնական այցով նա առաջին անգամ է Ստեփանակերտում եւ նպատակն է Հայաստանի զարգացման հիմնադրամի եւ Արցախի ներդրումային հիմնադրամի միջեւ համագործակցության եզրեր հաստատել տնտեսական զարգացման, մասնավորապես Արցախում արտադրվող ապրանքների արտահանման հետ կապված։ Նրա կարծիքով Հայաստանի եւ Արցախի ներքին շուկաները բավականին փոքր են, ուստի տնտեսական աճի ապահովման կարևոր ուղղություններից մեկը պիտի լինի արտահանումը։ Հայաստանի զարգացման հիմնադրամը մասնակցում է տարբեր միջազգային ցուցահանդեսների եւ հանդիպմանը պայմանավորվածություն ձեռք բերվեց այդ գործընթացներում ներգրավել նաեւ արցախցի տնտեսվարողներին։ Հայաստանը համենայն դեպս մասնակցում է ցուցահանդեսներին անկախ ամեն ինչից։ Մեր հիմնադրամը, զարգացման հիմնադրամը այդ մանդատը ունի։ Մենք այնտեղ նաեւ պայմանագրեր ենք կարողացել բերել Հայաստանին այս տարի արդեն մոտ 7 միլիոն դոլարի կոնտրակտ ենք մենք բերել մեր ցուցահանդեսներ 4 ցուցահանդեսից։ Դեռ ունենք ևս 10 ցուցահանդես այս տարի, որ մասնակցելու ենք։ Եվ իսկ արցախյան գործարարներին ուղղակի ուզում ենք խրախուսենք, հայերեն ասած թասիբի գցենք, որ իրանք էլ գան մասնակցեն, որ այդ կոնտրակտները մի մասն են գան Ղարաբաղ, որտեղ վերջի վերջով Ղարաբաղի տնտեսությունը եւ Հայաստանի տնտեսությունը շատ սերտ են։ Հայաստանի զարգացման հիմնադրամի ներկայացուցիչներն այսօր եղել են նաև Արցախի ներդրումային հիմնադրամում եւ համատեղ քննարկել համագործակցության հարցերի լայն շրջանակ։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Մարտիրոսյան, օր։
Հայաստանի զարգացման հիմնադրամի պատվիրակությունն Արցախի ներդրումային հիմնադրամի խորհրդակցությունների դահլիճում հանդիպել է նաև Արցախի գործարարների հետ։ Քննարկվել են Արցախում արտադրվող ապրանքների արտահանման հետ կապված հարցեր։ Երկու կողմերն էլ շահագրգռված են, որպեսզի տեղական արտադրանքի արտահանման ծավալներն աճեն, իսկ ուղիները պետք է միասին փնտրեն։ Հայաստանի զարգացման հիմնադրամը Արցախում է տեղի արտադրողների հետ գործարար կապեր հաստատելու, տեղական արտադրանքի արտահանման հարցում մեր գործարարներին աջակցելու նպատակով։ Արցախի ներդրումային հիմնադրամում կազմակերպած հանդիպումը արտահանման ընթացքում ծագող խնդիրներին ծանոթանալու ու դրանց լուծմանը նպաստելու համար էր։ Այցելեցի մի քանի արտադրողների, մի քանի գործարարների, իրենց հետ խոսեցինք, արտադրամ ասել գնացի, շատ հաճելի էր, զարգացում կա։ Հրավիրեցինք նաև գործարարներին ավելի լայն հանդիպման, նախ ծանոթացնենք մեր գործունեության հետ, որ մեզ ավելի մտերմիկ մեզ ճանաչեն, որովհետև մենք արտահանման գծով շատ ակտիվ աշխատում ենք արտասահմանում, ունենք ցանց վաճառողների, որոնք զբաղվում են Հայաստանի արտադրողների արտահանմամբ, որ նաև ուզում ենք Արցախին էլ միացնենք այդ ցանցին։ Եվ միևնույն ժամանակ ուզում ես իրենցից ավելի լավ հասկանամ այդ արտադրողներից, որ ինչով մենք կարող ենք օգտակար լինենք, ինչով կարող ենք իրանց արտահանման ծավալը եռապատկենք, հարապատկենք, հնգապատկենք ու հասկանանք, որ ինչով ինչ գործիքներ է, ինչ գործիքա կազմա իրանց պետք, որ դա տեղի ունենա։ Հայաստանի և Արցախի ներքին շուկանները բավականին փոքր են, վաճառքի ծավալները նույնպես։ Տեղական արտադրողներին խթանելու արտահանման ծավալները մեծացնելու նպատակով հիմնադրամը մասնակցում է միջազգային էքսպոների ցուցահանդեսների։ Այս տարի 4 ցուցահանդեսի են մասնակցել ու 7 միլիոն դոլարի պայմանագիր են բերել։ Արմեն Ավակ Ավակյանը Արցախի գործարարներին հորդորեց ակտիվ մասնակցություն ցուցաբերել նման միջոցառումներին ու Հայաստանի զարգացման հիմնադրամի կողմից բազմակողմանի աջակցություն խոստացավ։ Հիմնադրամի կողմից արտասահմանում վաճառքային ցանց են ձևավորում, հիմնականում սփյուռքահայերից բաղկացած 50 հոգանոց կազմը հայրենական արտադրանքի իրացմամբ կզբաղվի։ Մենք բազմաթիվ շուկաներ ենք իրականում ուսումնասի է։ Ղարաբաղի շուկան ես չեմ ուսումնասի է, ոչ, Ղարաբաղի շուկան ուսումնասի է հիմնադրամը Արցախի ներդրումային, դրա համար փոխանակ բան հուշագիր կա։ Ես հենվում եմ ստերի գործընկերոջս վրա, որ ինքը տա այդ ինֆորմացիան, ինքը տա այն ցանկը, այն գործարարները, որոնք ունեն այդ հնարավորությունը, ծավալները արտադրման։ Ես էլ իմ կողմից խոսք եմ տվել, որ վաճառքային գործիքները օգտագործեմ, արտասահմանյան կապերը օգտագործեմ, որ կարողանանք իրար հետ արտահանումը զարգացնել։ Մենք կարևորում ենք Արցախի ներդրումային հիմնադրամի և Հայաստանի զարգացման հիմնադրամի հետ ծրտահամագործակցությունը, տնտեսական փորձի փոխանակման, տնտեսական զարգացման ուղղված ծրագրերի մշակման և իրացման հարցում։ Կարծում եմ, որ այսպիսի հանդիպումները կկրեն շարունակական բնույթ և կտան իրենց դրական արդյունքները ուղղված մեր Արցախի և Հայաստանի ձեռնարկատիրության զարգացման։ Հանդիպման մասնակից արցախյան գործարարները ներկայացրին, թե ինչ խնդիրներ են առնչվում տեղական արտադրանքը արտահանելիս։ Արցախցի տնտեսվարողների հետ փոխգործակցության պայմանավորվածություն ձեռք բերվեց։ Մարինե Մկրտչյան, Արտավազ Գրիգորյան, օր։ Հայկական PR մրցանակաբաշխությունը 3 Երևանում համախմբել է տարբեր ոլորտներում գործունեություն ծավալող մարդկանց, նպատակ ունենալով հանրությանը ներկայացնել առողջ մրցակցության արդյունքում ընտրված կառույցներին և անձանց, ովքեր ամենագրագետ և ամենահետաքրքիր կերպով են կարողացել աշխատանք տանել հանրության հետ, ըստ այդ նպաստելով հանրային կապերի զարգացմանը։ Արցախի հանրապետության վարչապետի մամուլի քարտուղար Արտակ Բեգլարյանն աժանացել է հատուկ մրցանակի հրապարակային և գրագետ աշխատանքի համար։ Երևանից Լիանա Ադամյանի ռեպորտաժը։ Կարևորելով հանրային կապերի մասնագետների դերը երկրի զարգացման գործընթացում, արդեն երկրորդ տարին է, ինչ Հայաստանյան PR մրցանակաբաշխությունը մասնակից են Արցախի հանրային կապերի ոլորտի պատասխանատուները, ինչը դրական առաջընթաց է դիտարկվում հայաստանյան կազմակերպիչների նախաձեռնողական աշխատանքում, կոտրելով արցախյան մեկուսացումը ոլորտային աշխատանքում։ Գրագետ հաղորդակցման տեխնոլոգիաների կիրառման համար Արցախի վարչապետի մամուլի քարտուղար Արտակ Բեգլարյանը Հայաստանում Բիլայնի գլխավոր տնօրեն Անդրեյ Պյատախինի հետ է ներկայացված հատուկ մրցանակի։ Սա Արցախի PR ոլորտում խոսուն դինամիկա է, ասում է նոմինանտը։ Արցախի PR ոլորտում շարժը կատարվում է նաև Հայաստանի Հանրապետությունում կատարվող բարելավումների ֆոնին, այսինքն Արցախում արձագանքն է դրա լինում, իհարկե չի կարող Արցախը ավելի առաջ լինել օբյեկտիվ պատճառներից ելնելով։ Կարծում եմ, այս մրցանակաբաշխությունը և նմանատիպ միջոցառումները և նաև փոխշփումները
մասնագետների միջև իրենց ազդեցությունը կունենան նաև Արցախում PR ոլորտի բարելավման վրա։ Արտակի հայկական ու միջազգային հրապարակումներին ակտիվ հակադարձում է հակառակորդ Ադրբեջանը։ Արտակի համար սա լրացուցիչ գնահատանք եւ մարտահրավեր է գրագետ աշխատանքում։ Ադրբեջանական կողմի պատասխաններն էլ կամ անդրադարձերն էլ իմ հրապարակումներին էլի գնահատանքի յուրահատուկ ձև է, այսինքն ցուցիչ է, որ որոշ չափով կարող եմ արդյունավետ աշխատել, բայց իմ հիմնական թիրախումբը, իմ հիմնական լսարանը Ադրբեջանում չէ գտնվում, եւ նաեւ ես առաջնային դերակատար չեմ տեղեկատվական առումով Արտակին ճակատում, իմ նախընտրություններից, իմ մասնագիտական կողմնորոշումներից ելնելով նախընտրել եմ Արտակին ճակատովել քայլեր կատարել։ Երկրորդ տարին է հայկական PR մրցանակաբաշխության նպատակին հավատարիմ հայկական PR ասոցիացիան իր նպաստն է բերում հանրային կապերի մասնագետների դերի բարձրացմանն ու ոլորտային խնդիրների լուծմանը։ Գլխավոր խնդիրներից մեկ այն է, որ ոչ մասնագետները են աշխատում այս ոլորտում, այսինքն քիչ են պրոֆեսիոնալները։ Նպատակը այն է, որ հանրային կապերի ոլորտը ուսումնասիրենք եւ հասկանանք բաց թողումները եւ կարողանանք նաեւ առաջարկություններ տալ, որպեսզի առողջացնենք միջավայրը։ Ուսումնասիրությունը, որը իրականացնում ենք, հետագայում տպվում է որպես գիտական հոդված։ Առաջարկությունները այն են, որ կարողանանք մասնագիտական հիմնական դիրքորոշում ունենալ, կարողանալ դաշտում կրթել մասնագետներին, կարողանանք հատկապես ընտրել այն մասնագետներին, ովքեր ունեն հաղորդակցական հմտություններ, շփման հնարավորություն եւ բազմակողմանի զարգացած են, որովհետեւ սա շատ նուրբ ոլորտ է։ Հայկական PR մրցանակաբաշխության մասնագիտական հանձնախմբի 2025 փորձագետները անանուն գնահատելով ոլորտային մասնագետների եւ տարբեր նախաձեռնությունների ու ստեղծագործական կենտրոնների աշխատանք հանդես գալով առաջարկներով որակական եւ քանակական վերլուծությունների արդյունքում նաեւ նորարարական անվանակարգեր են առաջադրում։ PR տեխնոլոգիաների նորարարական անվանակարգում Արցախի պաշտպանության նախարարությունն է նաեւ մրցանակի արժանանում՝ տարվա ճգնաժամային կառավարման, առաջնագծի տեխնիկական հագեցվածության եւ արդիականացման համար։ Նախորդ տարվա ապրիլյան դեպքերից հետո նաեւ դիտարկվել են հանգամանքը, թե ինչպես է վերազինվել առաջնագիծը։ Մրցանակաբաշխության հաղթողները համոզված են, որ PR տեխնոլոգիաների նորարարության եւ ուղերձների հիմքում առաջնորդվելու են հայկական PR մրցանակաբաշխության մասնագիտական հանձնաժողովի նախագահ, հաղորդակցության գերմանացի մասնագետ, դասախոս ու ճարագիր Վազրիկ Բազելի տեսահաղորդակցության մեսիջով, ինչպիսին քո հանրային կապն է, այնպիսին էլ քո հանրությունն է։ Լիանա Ադամյան, Արթուր Բուդաղյան, Երևան, օր։ Եվ կրկին օրվա գլխավոր իրադարձության մասին այսօր ազգային ժողովի պատգամավորները ընտրել են անցումային շրջանի նախագահին։ Արցախահայությունը փետրվարի 20-ին սահմանադրության այո ասելով նաև այդ լիազորությունով է օժտել խորհրդարանին։ Նոր սահմանադրության այդ լիազորությունը տրված է խորհրդարանին։ Սահմանված կարգով առաջադրվել են երկու թեկնածու՝ պատգամավոր Էդուարդ Աղաբեկյանը շարժում 88 խմբակցության կողմից և գործող նախագահ Բակո Սահակյանը ժողովրդավարություն, դաշնակցություն և հայրենիք խմբակցությունների կողմից։ Գաղտնի քվեարկության արդյունքները հաշվիչ հանձնաժողովի նախագահ Մելա Դադայանը ներկայացրել։ Էդուարդ Աղաբեկյանի օկտին քվեարկել է 4, Բակու Սահակյանի օկտին 28 պատգամավոր։ Ազգային ժողովն այս թվերի հիմքով որոշել է, Բակու Սահակյանը համարվում է ընտրված անցումային շրջանի նախագահ, մինչև գործող խորհրդարանի լիազորությունների ավարտը պաշտոնավարման ժամկետով։ Անցումային շրջանի նախագահը պաշտոնը կստանձնի գործող նախագահի լիազորությունների ավարտին և կպաշտոնավարի մինչև գործող խորհրդարանի լիազորությունների ավարտը։ Ազգային ժողովի հատուկ նիստի մասին պատմող ծավալուն ռեպորտաժը դիտեք վարկյաններ անց, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։ երեսուն ներկա մեկ բացակա այս կազմով է գումարվել ազգային ժողովի հատուկ նիստը։ Օրակարգում անցումային շրջանի նախագահի ընտրության հարցն է։ Հատուկ նիստին հրավիրվել են նաև իշխանության մյուս թևերի, արտախորհրդարանական քաղաքական ուժերի և հասարակական հատվածի ներկայացուցիչները։ Ազգային ժողովի նախագահը ընթացակարգն է հիշեցնում, թեկնածուներին պետք է ներկայացնեն նրանց առաջադրած քաղաքական ուժերը այ բնական կարգով։ Շարժում 88-ի ներկայացուցիչը Էդուարդ Աղաբեկյանն է ներկայացրել, թեկնածուն ծանրակշիռ կենսագրությամբ է պատասխանել հանատու պաշտոնին հավակնում։ Մի քանի տասնամյակի փորձ Արցախի առողջապահության համակարգում մասնակցություն ազատամարտին պատասխանատու պաշտոնն է ռազմաբժշկական ծառայությունում զորացրվելուց հետո ակտիվ քաղաքական կյանք, արդեն որպես Ստեփանակերտի քաղաքապետ, քաղաքական ուժի ղեկավար, պատգամավոր, մարտական խաչ 2-րդ աստիճանի իշխանանշանի ասպետ է պարգևատրվել է նաև Մխիթար Գոշ մեդալով։
Eduard Աղաբեկյանը ամբիոնին խոստովանությամբ է մոտենում։ Քաղաքական ուժերի դասավորության հաշվարկով գիտի, որ ընտրվելու շանսեր չունի, բայց որոշել է առաջադրվել և բարձրաձայնել խնդիրները, որոնք կան և որոնց լուծումը անկախ կազմից պետք է Արցախի իշխանության օրակարգում լինի։ Անվտանգության ոլորտ արտաքին քաղաքականություն, տեղական ինքնակառավարման մարմինների ինստիտուտ, սոցիալական խնդիրներ, ժողովրդագրություն, թվարկված ուղղություններում Էդուարդ Աղաբեկյանը գործող նախագահի կատարած աշխատանքը գնահատում է դրանց արդյունքը ևս, բայց անելիքներ էլ տեսնում է։ Պատգամավորների հարցերին պատասխանելուց հետո ներկայացվել է նախագահի երկրորդ թեկնածուն, Բակո Սահակյանին առաջադրելու հիմքերը թվարկել են նրան սատարող քաղաքական երեք ուժերը, երեքն էլ 2007 թվականից համատեղ են առաջադրել և պաշտպանել գործող նախագահի թեկնածությունը։
Գործող նախագահ անցումային շրջանի նախագահի Տեկնածու Բակոս Սահակյանը ամբիոնին նախորդ տարիներին արվածի յուրօրինակ հաշվետվությամբ է մոտեցել 2007-ից ի վեր տարեկան 9.8% տնտեսական աճ 2007-2016 թվականներին համախառն ներքին արդյունքի աճ 2.5 անգամ դիվերսիֆիկացված տնտեսություն էներգետիկ ինքնաբավություն տասնյակ սոցիալական ծրագրեր դրական տեղաշարժեր ժողովրդագրությունում Առաջիկա տարիների գլխավոր անելիքը արկա մարտահրավերներին համապատասխան ծրագրերի իրականացման հետ լինելու է սահմանադրության պահանջներից բխող փոփոխությունների իրագործումը, դա պետք է ավարտվի մինչև 2020 թվականը։ Պատգամավոր Հայկ Խանոմյանի հարցը քաղաքական ոլորտից էր։ Հայաստանի Հանրապետության նախագահը հարցազրույցներից մեկում հայտարարել էր, թե Երևանը պատրաստ էր ստորագրել Կազանյան փաստաթուղթը, որը նաև տարածքային զիջումներ է ենթադրում։ Ինչպես է դրան վերաբերվում Ստեփանակերտը, Բակո Սահակյանը գնահատում է Երևանի ջանքերը կարգավորման գործընթացում և ընդգծում. Արցախը համահայկական խնդիր է, և այդ հարցում վերջնական կարգավորման ցանկացած տարբերակի համար հիմք է լինելու ոչ թե մեկ քաղաքական գործչի հայտարարությունը, անգամ եթե նա նախագահ է, այլ ողջ ժողովրդի կամքը։
Պատգամավորների ելույթները իրավիճակը վերջնականապես հստակեցրեցին, թեկնածուների առաջադրած խմբակցությունների մոտեցումները բնականաբար պարզ էին։ Ընդդիմադիր վերածնունդ խմբակցության միակ անդամը ավելի վաղ հայտարարել էր, հատուկ նիստում էլ ևս մեկ անգամ բարձրաձայնեց, որ կընտրի Էդուարդ Աղաբեկյանին։ Արսեն Արստամյանը, ով խորհրդարանի միակ պատգամավորն էր, որը խմբակցություններից և ոչ մեկի մեջ ընդգրկված չէ, ավելի վաղ հայտարարել էր, հատուկ նիստում էլ հաստատեց, որ կսատարի Բակո Սահակյանին։ Նիստը ընդմիջվել է գաղտնի քվեարկության համար։ Գաղտնի քվեարկության արդյունքները հաշվիչ հանձնաժողովի նախագահ Ռոմելա Դադայանն է ներկայացրել։ Էդուարդ Աղաբեկյանի օգտին քվեարկել է 4, Բակո Սահակյանի օգտին 28 պատգամավոր։ Անցումային շրջանի նախագահը կպաշտոնավարի մինչև ներկա խորհրդարանի լիազորությունների ավարտը, սեպտեմբերին գործող նախագահի պաշտոնավարման ավարտին կմեկնարկի անցումային շրջանի նախագահի պաշտոնավարումը։ Նորեր Հովսեփյան, օր։